Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գյուլնար Ղարաբաղլին, Բանովշա Շահալին և Սաբինա Բայրամն է։ Սեպտեմբերի 17-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է մեր երկրում Ալժիրի ժողովրդադեմոկրատական հանրապետության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Զաքիա Իգիլի հավատարմագրերը։ Դիվանագետը մեր պետության ղեկավարին է փոխանցել Ալժիրի ժողովրդադեմոկրատական հանրապետության նախագահ Աբդելջամիդ Տեբունի ողջունները։ Շնորհակալություն հայտնելով Ալժիրի նախագահի ողջունների համար պետության ղեկավարը խնդրել է իր ողջունները փոխանցել Աբդելջամիդ Տեբուինին և ևս մեկ անգամ շնորհավորել է նրան նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Գոհունակությամբ հիշելով Ալժիր կատարած այցը պետության ղեկավարը ասել է, որ այն ևս մեկ անգամ ցուցադրել է մեր երկրների միջև սերտ համագործակցությունը։ Նշելով Ադրբեջանի և Ալժիրի միջև միջազգային կազմակերպությունների, այդ թվում ՄԱԿ-ի իսլամական համագործակցության կազմակերպության և չմիավորման շարժման շրջանակներում համագործակցությունը շարունակելու անհրաժեշտությունը, նախագահ Իլհամ Ալիևը ասել է, որ Ադրբեջանը միջազգային կազմակերպություններում միջ ելնում է արդյունավետության սկզբունքից։ Պետության ղեկավարը երախտագիտություն է հայտնել չմիավորման շարժման Ադրբեջանի նախագահության ընթացքում Ալժիրի կողմից մեր երկրի նկատմամբ ցուցաբերած աջակցության և համերաշխության համար։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույցը տեղի ունեցել Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենի միջև։ Էնթոնի Բլինկենն ընդգծել է Հայաստանի և Ադրբեջանի միջև տևական խաղաղության կարևորությունը։ Նա նաև հայտարարել է, որ Միացյալ Նահանգները շարունակելու է ջանքեր գործադրել այդ նպատակին հասնելու համար։ Նա դրական քայլ է համարել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիա հարցում ձեռքբերումները, այդ թվում 2024 թվականի օգոստոսի 30-ի սահմանի դելիմիտացիա համաժողովների համատեղ գործունեության մասին դուրիթի ստորագրումը։ Իլհամ Ալիևը նշել է, որ տարածաշրջանում խաղաղություն արդեն իսկ ձեռք է բերվել և ընդգծել, որ հենց Ադրբեջանի ջանքերի շնորհիվ է տարածաշրջանում ձևավորվել ստատուս քվո և նոր իրողություններ, որոնք հիմնված են արդարության և միջազգային իրավունքի վրա։ Նախագահ հիշեցրել է, որ հենց Ադրբեջանն է նախաձեռնել Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը և ընդգծել, որ այդ պայմանագրի ստորագրման համար կարևոր է, որ Հայաստանը դադարեցնի իր սահմանադրությամբ և այլ օրենսդրական ակտերով Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները։ Պետության ղեկավարը հայտարել է նաև ԵԱԿ Մինսկի խմբի և դրա հետ կապված բոլոր ինստիտուտների վերացման կարևորությունը։ Հեռախոսազրույցի ընթացքում շոշափվել է նաև Ադրբեջանում COP29-ի անցկացման հարցը։ Մտքերի փոխանակություն է տեղ ունեցել Ադրբեջանի և ԱՄՆ-ի երկկողմ հարաբերությունների շուրջ։ Բաքուն և Բաղդադը մեծ ներուժ ունեն ապրանքաշրջանառության ընդլայնման համար, հայտարարել է Ադրբեջանի տնտեսության նախարար Միքայել Ջաբարովը։ 2024 թվականի հունվար-հուլիսին երկու երկրների միջև ապրանքաշրջանառության 49%-ով աճ է գրանցվել։ Մեր երկրները մեծ ներուժ ունեն ապրանքաշրջանառությունը զարգացնելու համար։ Երեքշաբթի Ադրբեջանը Իրաքյան գործարար համաժողովում ասել է Ջաբարովը։ Նա նշել է նաև, որ այսօր շուրջ 170 իրաքյան ընկերություններ գործում են Ադրբեջանի տարբեր հատվածներում։ Իրաքում ադրբեջանական ընկերությունների գործունեության համար լայն ներուժ կա։ Ադրբեջանական ընկերությունները, որպես կապալարուներ, մասնակցել են Իրաքում խոշոր ենթակառուցվածքային նախագծերին, իսկ երկրում շինարարության, էներգիայի և ջրամատակարարման ճանապարհների և կամուրջների պահանջարկը նոր հնարավորություններ է բացում մեր տեղական ընկերությունների համար, ընդգծել է նախարարը։ Միացյալ Նահանգները միշտ անհամբեր սպասում է Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպում կազմակերպելու հնարավորությունը։ Այս մասին ճեպածորույցի ժամանակ ասել է ԱՄՆ պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլլերը։ Մենք շարունակում ենք աջակցել երկու երկրների ջանքերին, հասնելու կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի։ Նրանք զգալի առաջընթաց են գրանցել այս ճանապարհին, և մենք պատրաստ ենք նրանց ցուցաբերել ցանկացած հնարավոր օգնություն, այդ թվում հանդիպման կազմակերպումը, եթե դա օգտակար լինի։ Նշենք, որ Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարները հանդիպել են Վաշինգտոնում այս տարվա հուլիսի 10-ին, ՆԱՏՕ-ի 75-ամյակին նվիրված գագաթնաժողովի շրջանակում։ Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը համապատասխան փաստաթուղթ է ներկայացրել սահմանադրական դատարան,
խորհրդարանական ընտրությունների արդյունքները հաստատելու համար։ Սահմանադրական դատարանը պետք է ավարտի Մելի Մեջլիսի ընտրությունների արդյունքների ստուգման և հաստատման գործընթացը համապատասխան փաստաթղթերը ստանալուց հետո 10 օրվա ընթացքում։ Անհրաժեշտության դեպքում այդ ժամկետը կարող է երկարաձգվել։ Իրանը դիտարկում է Ադրբեջանի հետ նախագծեր իրականացնելու հնարավորությունը։ Այս մասին Թեհրանում տեղի ու արտասահմանյան լրագրողների մասնակցությամբ կայացած մամուլի ասուլիսում ասել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը։ Նրա խոսքով Իրանի առաջահերթությունը հարևան երկրների հետ հարաբերությունների բարելավումն է։ Նա նշել է, որ Իրաք կատարած այցի ընթացքում քննարկումներ են ծավալվել համատեղ նախագծերի շուրջ։ Մենք կարող ենք այդ գործընթացը իրականացնել նաև Պակիստանի, Թուրքմենիստանի, Ադրբեջանի, Թուրքիայի և հարևան այլ երկրների հետ։ Տնտեսության ամրապնդումը կախված է հարևան երկրների հետ կապերի ամրապնդումից, հավելել է Իրանի նախագահը։ Նշենք, որ սա Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանի առաջին ասուլիսն է տեղական և արտասահմանյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Ասուլիսին ներկայ են եղել լրատվամիջոցների ավելի քան 300 ներկայացուցիչներ։ Գազիանտեպը կընդգրկվի այն քաղաքների ցանկում, որոնք քուրք քաղաքական հարաբերություններ են հաստատել Ադրբեջանի քաղաքների հետ։ Այս մասին հայտարարել է Գազիանտեպի քաղաքապետարանի ղեկավար Ֆաթմա Շահինը։ Նա հիշեցրել է, որ Թուրքիայի 23 քաղաքներ արդեն բարեկամացել են ադրբեջանական քաղաքների հետ, և Գազիանտեպը նույնպես նախատեսվում է ընդգրկվել այդ ցուցակում։ Սեպտեմբերի 11-ին Կահրամանմարաշի Ադրբեջան թաղամասում դպրոցի բացման ժամանակ մենք այս մասին զրույց ունեցանք Թուրքիայում Ադրբեջանի դեսպանի հետ, ընդգծել է նա։ Բաքվում կայացել է ադրբեջանա-պակիստանյան գործարար համաժողով։ Միջոցառմանը ելույթ են ունեցել Ադրբեջանի էկոնոմիկայի փոխնախարար Սամադ Բաշիրլին, Պակիստանի առևտրի դաշնային նախարար Ջավադ Փոլը, Ադրբեջանում Պակիստանի դեսպան Գասի Մոհիուդդինը։ Ադրբեջանի էկոնոմիկայի փոխնախարար Սամադ Բաշիրլին նշել է, որ ուսումնասիրվում է Պակիստանում ադրբեջանական առևտրի տան և առևտրարդյունաբերական համատեղ պալատ ստեղծելու հնարավորությունը։ Բաշիրլին նշել է, որ 2023 թվականին Ադրբեջանի և Պակիստանի միջև ապրանքաշրջանառությունը հասել է 27 միլիոն ԱՄՆ դոլարի, և դրա մեծ մասը բաժին է ընկել Պակիստանից ներմուծմանը, սակայն փոխադարձ առևտրի հետագա զարգացման համար զգալի ներուժ կա։ Նրա խոսքով մեծ ներուժ կա ոչ նավթային հատվածում, տրանսպորտի, զբոսաշրջության, տեղագործության ոլորտներում։ Ադրբեջանը կմասնակցի Տաշկենտի միջազգային զբոսաշրջության ցուցահանդեսին, որը կանցկացվի Ուզբեկստանում նոյեմբերի 21-23-ը։ Այս մասին հայտնում է զբոսաշրջության պետական գործակալությունը։ Ցուցահանդեսում կներկայացվեն Ադրբեջանի զբոսաշրջային ներուժն ու հնարավորությունները։ Հիշեցնենք, որ այս տարվա հունվար օգոստոսին Ուզբեկստանից Ադրբեջանի ժամանել մոտ 30,000 զբոսաշրջիկ, ինչը 29% ավելի է, քան մեկ տարի առաջ։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորնը թերակղզում սպասում է փոփոխական անբավարարություն, գիշեր և առավոտյան թերակղզու որոշ հատվածներում անձրև կտեղա։ Քայմեն Հյուսիս Արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-20, ցերեկը 24-27 աստիճան տաքություն։ Ադրբեջանի որոշ մարզերում կդիտվի անձրևոտ եղանակ։ Լեռնային և նախալեռնային շրջաններում տեղումները կլինեն ինտենսիվ բնույթի։ Բարձր լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 13-17, ցերեկը 23-28 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 5-10, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդիում սպասում է 20-25, Աղդամում, Ֆիզուլիում 26-28, Ջեբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 25-29, Իսլաչինում և Քելբաջարում 15-20 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM